Մինչև 6 տարեկան երեխաների ընդհանուր պատվաստման առումով Հայաստանի ցուցանիշը գերազանցում է առողջապահության համաշխարհային կազմակերպության սահմանած շեմը։ Ոլորտի պատասխանատուները սա գոհունակությամբ են ընդգծում եւ պարզաբանում, թե ինչ չափումներով է դա որոշվում կամ տրվում այդպիսի գնահատական։ Մեկը դա պատվաստումներում ընդգրկվածության ցուցանիշներն են, մյուսը դա պատվաստումներով կանխարգելվող հիվանդությունների առումով համաճարակային իրավիճակը։ Մինչև 6 տարեկանների ամբողջական պատվաստումներում ընդգրկված ցուցանիշը առնվազն 90% պետք է լինի։ Հայաստանում մինչև 2 տարեկանների ընդգրկվածության հանրապետական միջինը 2022 թվականին կազմել է 91%, 6 տարեկաններին մոտ 93%։ 6-ից բարձր տարիքի դեպքում ամբողջական ընդգրկվածության միջազգային ցուցանիշ չի սահմանվում։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության կայքում Հայաստանի տվյալներն են հրապարակված, 21 թվականի համար 22-ը դեռ չեն թարմացրել, 6 պատվաստումներին գրկվածություն 98%, դիֆթերիա փայտացում կապույտած պարունակող բաղադրիչով պատվաստանյութի առաջի դեղաչափի 96%, հիպ բաղադրիչով երրորդ դեղաչափի 93%, պոլիոմելիտի բաղադրիչով երրորդ դեղաչափով ընդգրկվածությունը 93%։ Հայաստանում վերջին անգամ օրինակ պոլիոմելիտի դեպք գրանցվել է 1995-ին, իսկ արդեն 2002 թվականին Հայաստանը ի թիվս եվրոպական տարածաշրջանի այլ երկրների համարվեց պոլիոմելիտից ազատ երկիր։ Կարմրուկի կարմրախտի վերջին տեղական դեպքերը գրանցվել են 2007 թվականին։ Դրանից հետո միայն եզակի, բերովի դեպքեր են եղել, որոնք տարածում չեն ստացել։ Զրոյական մակարդակարմրախտն է, կապույտ հազի ընդամենը 6 դեպք են ունեցել, կարմրուկի զրոյական մակարդակ, խոզուկի զրոյական մակարդակ, դիֆթերիա, տեսեք, զրոյական մակարդակ, սա էլ հենց փաստում են հաջողությունները, որոնք ապահովում է հիմնական խարգելման ծրագիրը։ Բավական բարձր ընդգրկվածություն կա դեռահասների և զորակոչային տարիքի տղաների շրջանում, 95-96%։ Երևանի պոլիկլինիկաներից մեկի իմունոլոգ Վարակաբանն ասում է, օրական 20-30 պատվաստում են անում։ Կորոնավիրուսի ժամանակ թիվը մոտ 10 անգամ ավելի էր։ Մեծահասակները մի քիչ դժվար են գալիս, բայց աշխատում ենք իրանց հետ, որոշ չափով մի քիչ ակտիվացել է այդ տարիքային կազմը։ Զրուցում ենք, վերլուծում ենք, սակայն կատեգորիա, որոնք կատեգորիկ հրաժարվում են գալու, դրա համար էլ մի քիչ ցածր է 8%-ը։ Մեծահասակների դեպքում պլանային պատվաստումների ցուցանիշը մինչև 20%-ի սահմաններում է։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի մասնագետը դա բացատրում է երեխաների շրջանում ունեցած լավ արդյունքով, երբ համաճարակային իրավիճակը կայուն է, վարակիչ հիվանդությունները նահանջել են ու մեծահասակները պատվաստվելու անհրաժեշտություն չեն զգում։ Սա ըստ Սվետլանա Գրիգորյանի իմունականխարգելման ծրագրի առանձնահատկություններից է։ Եթե երկրում չկա դիֆթերիա, ինչի պատվաստվենք դիֆթերիայի դեմ։ Հենց այս առումով է հիմնական խարգելման ծրագիր առանձնահատուկ, որի իր հաջողությունները որոշ դեպքում նաև իր դեմ են աշխատում։ Այսինքն, եթե չի լինում հիվանդություն, դրա անհրաժեշտությունը, այսպես ասած, չեն զգում, բայց մյուս դեպքում էլ այդ հարուցիչները կան շրջապատում, բնության մեջ շրջանառում են, և ընկալ օրգանիզմների կուտակման դեպքում մենք կունենանք նաև հիվանդությունների հետ վերադարձ։ Իմունական խարգելման ազգային ծրագրի հաջողությունների ցուցիչ է նաև COVID-ի համավարակի ընթացքում մյուս պատվաստումների ցուցանիշները պահպանելն ու բարելավելը։ Այդ ընթացքում պլանային պատվաստումները մեր երկրում չէին դադարեցվել։ Աննա Զախարյան, Հովհաննես Քյոսեյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։